Օգոստոսի 12-ին ժամը 23:03-ին աշտարակ բժշկական կենտրոնից ոստիկանություն ահազանգ էր ստացվել, որ կրծքավանդակի կտրած ծակած պատրված վերքերով մկանների ու անոթների վնասումով բուժօգնությանը տեղափոխվել Օշական գյուղի 27-ամյա մի բնակիչ։ Ոստիկանության արագածոտնի մարզային վարչության և աշտարակի բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Օշական գյուղի Հովանիսյան փողոցի երկրորդ նրբանցքում կենցաղային հարցերի շուրջ տեղի ունեցած վիճաբանության ժամանակ 27-ամյա երիտասարդին սուր կտրող ծակող գործիքով հարվածներ էր հասցրել 41-ամյա համագյուղացին, նախաձեռնվել էր քրեական վարույթ։ Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ օգոստոսի 17-ին Երևան քաղաքի Ադոնցի փողոցում 41-ամյա տղամարդը հայտնաբերվել և տեղափոխվել է Արագածոտնի մարզային քնչական վարչություն, նա ձերբակալվել է, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։